Nu ակնհայտ է, որ եվրոպական ինտեգրման առանձին բյուջե չկա կամ եվրասիական ինտեգրման։ Դա բոլորը դիտարկում են արտաքին գործերի նախարարության հատկացված միջոցների համատեքստում։ Այդուհանդերձ, քանի որ այս հարցը միշտ քննարկվելու է կամ քննարկվել է մինչ այժմ այս հանձնաժողովների համատեխնիստում, միշտ հարց է առաջանում, որ բյուջետային միջոցները ծախսելով այդուհանդերձ այս ուղղությամբ ինչպիսի գոնե վերջնարդյունքներ կարելի արձանագրել բյուջեի նախագծում, որպեսզի տարեց տարի մենք տեսնենք նաև կարողանան գնահատել, թե ինչպիսի աշխատանքներ են արվում, ինչ է պլանավորվում հաջորդ տարվա մեջ անել և ինչպիսի արդյունքներ են ակնկալում դրանց մասով։ Եվ գիտեմ, որ դուք հրաշալի տեղյակ եք, որ պարբերաբար այս հարցի շուրջ բարձրացվում հարցը, ինչպիսի մոտեցումներ կան և արդյոք կարող ենք ինչ-որ նմանատիպ ցուցանիշներ արձանագրել այստեղ։ Դա առաջին մասով։ Երկրորդը այդուհանդերձ վերաբերում է նրան, որ պատերազմից ի վեր Հայաստանի Հանրապետությունում գործարկում են բոլոր ջանքերը, բոլոր ուղություններով միջազգային հանրությանը տեղեկացնելու բոլոր իրողությունների մասին, թե Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիայի հրադադարի խախտման, ռազմական հանցագործությունների, հումանիտար բոլոր օրենքների և միջազգային կոնվենցիաների խախտման դեպքերի, տերորիստների և վարձկանների օգտագործման դեպքերի առիթով և այլն։ Եվ միշտ մենք բոլոր խողովակներով, ըստ էության, թե ԱԳՆ խողովակներով, թե պարլամենտական դիվանագիտության խողովակներով, դրանք կլինեն համագործակցության, թե բարեկամական խմբերը, տեղեկացրել ենք մեր գործընկերներին, Արտասահմանյան պարլամենտներին, արտաքին գերատեսչություններին այդ փաստերի վերաբերյալ և ակնկալում էինք, կոչ էինք անում, որպեսզի դատապարտման հայտարարությունները և գործողությունները արվեն հասցեական, հստակ, դատապարտելով թե Ադրբեջանին և Թուրքիային, և բոլորիս ակնկալիքը այն է, որ 21-րդ դարում այդուհանդերձ այդ ամենը անհետևանք պետք է չլինի, չմնա։ Հետևաբար մենք ակնկալում ենք, որ դա ունենա թե իրավական հետևանքներ, թե միգուցե եվրոպական ուղղությամբ այդ ինտեգրացիոն գործընթացների շրջանակներում եվրոպական միության հստակ դիրքորոշումների եւ այլն։ Այդուհանդերձ մենք կարող ենք ակնկալել կամ հույս ունենանք ակնկալել, որ այդուհանդերձ իրավական նման հետևանքների մենք ականատես ենք լինելու, օգտագործելով թե միջազգային իրավունքի տված հնարավորությունները, միջազգային կոնվենցիաների, պայմանագրերի և ինչու ոչ նաև դիվանագիտական բոլոր այս ջանքերի գործադրման արդյունքում։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես կփորձեմ երկու հարցին էլ շատ կարճ պատասխանել, որովհետև կարծեմ թե ձեր հարցադրման մեջ արդեն պատասխանները հնչեցվեցին որոշ չափով։ Երկրորդ հարցի վերաբերյալ իհարկե այո, և արդեն դրա ականատեսը դանդաղ քայլելով կամ շատ դեռ աղքատիկ, բայց դառնում ենք, խոսքս վերաբերում է Եվրոպական մարդու իրավունքների դատարանի կողմից ընդունված բանաձևերին, խոսքս վերաբերում է նաև Եվրոպական մարդու իրավունքի հանձնակատարին։ Պետք է նշեմ, որ թե տերորիզմի և թե մարդու իրավունքների կոնտեքստով արտգործնախարարության կողմից պատրաստվել են առանձին, նկատի ունեմ, զեկույցներ, որոնք որ նորացվում են ամենօրյա, և հենց այդ զեկույցների հիման վրա էր, որ օրինակ վերջերս մարդու իրավունքների հանձնակատարը արեց իր հայտարարությունը և կարծիքը հայտնեց։ Այո, երկարաժամկետ հեռանկարը հաշվի առնելով, իսկ եթե որ ասում եմ երկարաժամկետ, ես չեմ ասում տասնյակ տարիներ, բնականաբար մենք ավելին քան վստահ ենք, որ կունենանք շոշափելի արդյունքներ, իսկ եթե որ ես ասում եմ շոշափելի արդյունքներ, ես նկատի ունեմ օբյեկտիվ գնահատական և համապատասխան, ուրեմն, իրավական ակտեր։ Սակայն, երբ որ ես նշեցի երկարաժամկետը լինելով հայ, լինելով Հայաստանի քաղաքացի, շատ անգամ և ինչ-որ մի պահ չլինելով դիվանագետ և չունենալով հիմ համբերություն, երկարաժամկետը այնքան էլ ձեռք չի տալիս, որովհետև
կարճա ժամկետում այնտեղ մարտի դաշտում այսինքն զոհվում են մեր երիտասարդները, մեր հայրենակիցները, այդ պրոցեսը պետք է արագացնեն, թե մարդ ոչ թե արագացնել, արագացնում ենք այդ պրոցեսը, թե մարդու իրավունքների կոնտեքստով եւ թե տերորիզմի եւ վարձկալների, հա, որտեւ մասնագիտական տարբերությունը տերորիստի ու վարձկանի մեջ միջև բավականին շատ է, մեծ է, եւ այն ռեժիմները, թեկուզ սանկցիոն ռեժիմները, որոնք ենթադրվում են տերորիստի արկայության պարագայում եւ վարձկանի արկայության պայմաններում, էլի շատ տարբեր է այդ գործընթացը, ամենօրյա աշխատանքի օրակարգի, ամենօրյա մեր նախարարությունում կա մի ստորաբաժանում, որը օրը 24 ժամ միայն զբաղվում է այդ հարցերով, միայն եւ միայն զբաղվում օրը թողնեն մի կողմ, եւ իհարկե դրա արդյունքները կլինեն, բայց ես չեմ կարող խոստովանել կամ ինչ-որ ձևով հնչեցնել, որ դա կլինի այսօր կամ վաղ, մի փոքր ժամանակ է պետք դրա համար, որը մի պարզ պատճառ, հա, որ ունենք տերորիստ, ունենք այն վիդեոները, որոնք որ հրապարակվել են, ենթադրենք, հա, հրապարակվել են հեռուստացույցով, այն պատմությունները, որ ինքը պատմեմ, բայց այդ ամեն ինչը պետք է իդենտիֆիկացիա արվի, սկսած անուն ազգանի, մեծ մի հատ տեխնիկական պրոցես է սկսվում, որը որ անհրաժեշտ ատրիբուտ է, միջև դու գալիս հասնում ես արդեն վերջնական որոշման եւ համապատասխան գնահատականի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ հարցեր արգելի գործընկերներ։ Հարցեր կարծես թե չկա։ Պարոն Ադոնց, ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ հաջողություն մաղթել ձեր շատ կարեւոր պատասխանատու գործում, մեր բոլորի զորակցություն ենք հայտնում։ Հաջողություն ձեզ։ Շնորհակալություն։Հարգելի գործընկերներ, մեր հաջորդ նիստը տեղի կունենա ժամը 3-ին Եվրասիական տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովի հետ համատեղ նիստ։